Եվ այսպես ուշադրությունը հրատապտակ է կապվությունը ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջ շատ կարևոր է։ Ադրբեջանական և թուրքական սպասելիքները Պրահայում տեղի ունեցող հանդիպումներից։ Նրանք Հայաստանին առաջարկներ են բերել, այսինքն միջև Պրահա գնալը Ալիևը հայտարարեց, որ ինքը խաղաղության պայմանագիր կոչվածի համար ունի հստակ պայմաններ և թվարկեց այդ պայմանները։ Դրանք են փոխադարձ տարածքային ամբողջականության ճանաչում, կոմունիկացիաների բացում և սահմանազատում, սահմանագծում։ Ադրբեջանի պահանջները կարծես թե Հայաստանի համար մտահոգիչ չեն, եթե մենք չենք դիտարկում այն փաստը, որ եթե մենք ճանաչենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, մենք ստիպված ենք լինելու Լեռնային Ղարաբաղը ճանաչել որպես Ադրբեջանի մաս։ Սա էստեղ ենք մենք տուժում և ամբողջ երկրի պատիվը և հպարտությունը կարելի ասել ոտնահարվում է սրանով։ Բայց էստեղ պետք է շարժվել ոչ թե ոտնահարվելով կամ պատիվ գետնին տալով, այլ փաստերով։ Փաստեր պետք է ներկայացվեն, թե Ղարաբաղը, Հայաստանը, Ադրբեջանը ինչ կարգավիճակ են ունեցել և ինչ պետք է հիմա ունենան, այսինքն սովետական միություն մտնելու ժամանակ Հայաստան ինչպիսին է եղել, Ադրբեջան ինչպիսին է եղել և Ղարաբաղը ինչպիսին է եղել, ու սովետական միությունից դուրս գալուց հետո Հայաստանը և Ադրբեջանը անկախացան, Լեռնային Ղարաբաղը չհասցրեց անկախանալ, այսինքն ինքը պետք է անկախանար որպես ազատ պետություն Հայաստանից և Ադրբեջանից անկախ, բայց այդպիսի բան տեղի չունեցավ և Ադրբեջանը պնդեց, որ դա իր տարածքն է, Հայաստանը պնդեց, որ դա իր տարածքն է, ու ստացվեց Ղարաբաղյան կոնֆլիկտ։ Այդ կոնֆլիկտից դուրս գալու համար պետք է մի կողմ դնել այսքան տարվա մեր բարդությունները, պետք է շարժվել փաստերով, փաստաթղթերով, քարտեզներով։ Իհարկե Փաշինյանը ասում է, որ քարտեզները դրանք թղթի վրա նկարված բաներ են, բայց իրականում կան քարտեզներ, որոնք լուրջ դեր են խաղում այս կոնֆլիկտի հանգուցալուծման համար և հնարավոր է նաև մեր դեմ են խաղում։ Ադրբեջանը պնդում է, որ իրենք Հայաստանից ստանալու են ամեն ինչ, Ղարաբաղը, թե Սյունիքի, Միջանցքը, եթե շատ ուզենան նաև Սևանը և Երևանը։ Իրենք իհարկե շատ հայտարարություններ են անում նմանատիպ, բայց բանակցություններում այդպիսի բաներով չես կարող երկար ժամանակ բանակցություններ վարես։ Հայաստանը եթե զգա, որ կորցնում է այն ինչ, որ չպետք է կորցնի, այսինքն Հայաստանի Հանրապետության պետական սահմաններից ներս կորուստը, դա նշանակում է կամ պատերազմ, կամ էլ միջազգային հանրության գերճնշումը Ադրբեջանի նկատմամբ։ Հայաստանը չի կարող հանդուրժել ադրբեջանական զինված ուժերի ներթափանցում Հայաստանի սահման և տեղակայումը։ Հիմա իրենք Հայաստանի սահմաններից ներս են և իրենց ոչ մի պետություն կարգի չհրավիրեց և այդտեղից դուրս չշպրտեց։ Եվ սա է դառնում միակ խնդիրը, որ Հայաստանի Հանրապետությունը ունի, այսինքն միջազգային հանրությունը Ադրբեջանի վրա ճնշում չի կարողանում գործադրել և Պրահայում Ադրբեջանի և Թուրքիայի սպասելիքները հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի կնքումն է, որի համար էլ իրենք հավաքվել են։ Հույս ունենանք, որ դա տեղի չի ունենալու, և հույս ունենանք, որ Ադրբեջանի և Թուրքիայի սպասելիքները կտապալվեն, եթե իրենք Հայաստանին առաջարկելու են բաներ, որոնք մեր պետական շահերին դեմ են խստագույն, և դրանք հակասում են Հայաստանի Հանրապետության սուվերենությանը, այսինքն ազդում են Հայաստանի անվտանգությանը, Հայաստանի տարածքային ամբողջականությանը։ Ադրբեջանական զինված ուժերը մեր տարածքում են և քանի դեռ չեն հեռացել, այդտեղից խաղաղության պայմանագրի մասին պետք է Ադրբեջանը մոռանա։ Ադրբեջանը որպես պետություն ունի լուրջ պրոբլեմներ արտաքին աշխարհի հետ։ Ադրբեջանին աջակցելու համար ինչ որ բաներ են պահանջում շատ պետություններ։ Այնպես չի, որ Ադրբեջանը ասում է, մենք հարձակվելու ենք Հայաստանի վրա, իրենք էլ ասում են, դե հարձակվիր։ Բայց Ադրբեջանը ունի ինչ-որ բաներ, որ նրանք պահանջում են, և դա ստանալու դեպքում կարող է ինչ-որ բաների վրա աչք փակեն։ Օրինակ ադրբեջանական զորքերը գան մտնեն Ջերմուկի տարածքներ, իրենք ասեն, հա դե լավ, ոչինչ, մտել եք, մի երկու հատ կքննադատենք հայերի ականջին, ինչ-որ բաներ կասենք, բայց այնպես չի, որ ձեզ այդտեղից հանելու ենք։ Ադրբեջանական նավթը մեծ դեր ա խաղում Ադրբեջանի արտաքին քաղաքականության մեջ։ Ալիևը իրենով ոչնչություն է, բայց երբ Ալիևին դնում են նավթի տեղ, հասկանում են, որ այս
ճգնաժամային իրավիճակում, երբ կա ռուս-ուկրաինական պատերազմ եւ իրենք ուզում են հրաժարվել ռուսական ամեն ինչից, այդ թվում նաեւ գազից եւ նավթից, իրենց համար մնացած պետությունները, որոնք ունեն նավթային եւ գազային պաշարներ, այս դեպքում Ադրբեջանը շատ լավ համագործակցության տարբերակներ են Ադրբեջանին, բացի փողից նաեւ պետք են աջակցություն հայ-ադրբեջանական կոնֆլիկտում։ Ռուսաստանի իրաշնությունը, իմանալով, որ Ադրբեջանը ունի այդ ամեն ինչը, եւ եվրոպացիներն ու ամերիկացիները եւս ունեն այդ ամեն ինչը, որ ադրբեջանցներին համոզեն, Ռուսաստանն էլ միանում է հակառակը համոզողի դերին։ Այսինքն ինքնին ասում է՝ մի վաճառի նրանց, հայերի այդ հարցը ես կկարգավորեմ, ես ձեն չեմ հանի, ես կթողնեմ, որ դու գաս առաջ եւ այլն, այսինքն Ադրբեջանը ունի աջակցություն Ռուսաստանից, Եվրոպայից, Ամերիկայից։ Ադրբեջանին ադրբեջանական նավթը եւ ադրբեջանական գազը տալիս է մեծ հնարավորություն, որ Ադրբեջանը ունենա այս աշխարհի վրա աջակիցներ, որոնք որոշում են աշխարհի ամբողջ ճակատագիրը։ Այսինքն Ադրբեջանը իր նավթով մեծ դեր է խաղում ամբողջ աշխարհում, եւ Ադրբեջանին շատ լուրջ աջակցություն են ցուցաբերում հենց այդ երկրները։ Դրա համար ինչու այսօր մեզ պաշտպանողական զենք չեն վաճառում։ Վաճառված զենքն էլ շատ դժվարությամբ ենք կարողանում բերել Հայաստան։ Մեզ չեն ուզում օգնել, նույնիսկ մեր պաշտպանողական հարցում մենք ոչ ենք ասում, եկեք զենք տվեք, գնում ենք Բաքուն գրավենք, մենք ասում ենք զենք տվեք, Ադրբեջանը հասել է ջերմուկ, մենք չունենք պայքարելու հնարավորություն, մեր զորքը իհարկե ուժեղ է, մեր տղաները կանեն ամեն ինչ, տվել են կյանք, էլի կտան կյանք, բայց ինչքան կարելի է կյանք տալ, եթե մենք ունենք պրոբլեմ հակաօթային պաշտպանության արդյունքում, ենք տալիս զոհեր, մնացած դեպքերում զոհեր քիչ ենք տալիս եւ մնացած դեպքերում ունենք առավելություն, եկեք այս հակաօթայինի հարցը լուծենք, զոհ չտանք, թող տղաները ապրեն, ինչու պետք է իրենց կյանքը գնա զուտ նրա համար, որ դու հակաօթային պաշտպանությունից զրո ես, դու չունես այդ զենքը, քեզ չեն վաճառում։ Այսինքն այստեղ նախ ամբողջ աշխարհն է մեղավոր, հետո Հայաստանի իշխանությունը, հետո Հայաստանի ժողովուրդը, մեկը մեկին խանգարում է։ Ադրբեջանի շահերը շատ են պաշտպանում, Ադրբեջանի շահերը ավելի շատ են պաշտպանում, քան Թուրքիայի։ Դե պատկերացրեք, Թուրքիան հսկայական պետություն ունի, շատ լավ աշխարհագրական դիրք, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, Թուրքիան մի խոսքով ունի մեծ հնարավորություններ, Թուրքիայի խոսքը խոսք է, բայց Ամերիկան որ վարկյանին ուզի, Թուրքիայի վրա իր ոտքերը սրբում է, կանգնում մի կողմ, Թուրքիան ոչ մի բան չի անում։ Բայց Ադրբեջանի դեպքում չտեսանք Ամերիկայի իշխանությունների կողմից կոպիտ վերաբերմունք, որովհետև Թուրքիան չունի նավթ, Ադրբեջանը ունի նավթ, որովհետև Ադրբեջանը իրենց ավելի օգուտ կբերի, քան Թուրքիան։ Թուրքիան ինչ